Szanowny Abu Kliconak. Jest Asylki, Ramadan Cunkli, Aj. Anwanan, Kababciak, Wojewodzina, Niektymaje. Այս ներկայացման պլեներային մեկ տարուց մուտք ավել էր մեկ տարուց առաջ ինք Վաչե Շարաֆյանի հետ եղանք, երկար ճանապարհ գնացինք, շատ ծմեղ էր, շատ դժվար ճանապարհով, բայց մենք հասանք, ներսի երի քաղաքը և ներկա գտնվեցինք այդ ներկայացման պլեներային։ Վերջերս ես բեմադրող ռեժիսորին առաջարկեցի ներկայացնել խաղան իմ Երևանում։ Ռեժիսորը ասաց, գուցե հիմա մի փոքր ակտուալություն կորցրել է ներկայացնել։ Ես կասկած չունեմ, որ կգան օրեր, կգան այնպիսի ժամանակներ, որ ներկայացումը կդառնա կրկին ամենաակտուալը։ Ստեփանակերտի Վարյան Փափազյանի անդրադառնալի Լուսաբացի Սարաջի ներկայացման ուղի Հայոց Կոնսերվատորիայի Ռեմագիր Ռուզաննա Խաչատրյան Նաև Խորհրդանշական Երևան Բազարյանի հավատարի ուսանողներից մեկը, որին երեխայի ծանրը շատ է սիրում, Երևան Բազարյանը։ Այսօր միաթոր այնուամենայնիվ մեծ համար պակաս է, իհարկե ես շնորհակալ եմ ժյուրի անդամներին, շնորհակալ եմ բոլորիցս, շնորհակալ եմ ներկայացման ամբողջ ստեղծագործական մասնակազմին, հեղինակին, Հերինե Ավագյանին, Վաչե Շարաֆյանին, Հրաշ Գեգարյանին համար, Արեգ Միջանյանին, նկարչության համար, Լիլիթ Մելիքյանին, իմ հրաշ դերասաններին, որ այդ բացարձակ զրոյական պայմաններում կարողանում էին ուժ գտնել և Արցախի հանդիսատեսին, և այդ հասարակ մեր հավատարիմ հանդիսատեսի համար ստեղծել, փորձել ստեղծել որակյալ և լավ ներկայացումը։ Ես շնորհակալ եմ Հակոբ Երևանիչին, միշտ իմ կողքին լինելու համար, բայց հավատացեք, որ ես ամենաշատը միշտ շնորհակալ եմ լինելու վարպետին, իմ թան ուսուցչին Երևան Ազենչյանին։ Ես Հակոբ Երևանիչն է ասում, ասինքն մեր խոսակցությունից մեջ բերելով, որ այն թեման, որ մենք բարձրացրել ենք մեկ տարի առաջ, գուցե այսօր իմաստածրվել է, բայց գիտեք, ես հավատում եմ, ես վստահ եմ, ես չգիտեմ երբ, ես չգիտեմ ոնց, բայց ես գիտեմ, որ ծնվելու են հերոսներ, ովքեր բերելու են Արցախի լուսաբացը։ Thank you.